սեփական անկյուն և եկամտաբեր բիզնես հենց կապուտակ Սևանի ափին։ Հայաստանի հորեկա ոլորտում նոր բիզնես մշակույթ ներդրած հայտնի հյուրանոցային համալիրների համահիմնադիր Բակուր Մելքոնյանն այս անգամ իր փորձառու գործընկերների հետ նախաձեռնել է Lee Lake Resort and Spa նախագիծը, որի ստեղծման գաղափարը ծնվել է հերթական ճամփորդության ժամանակ։ Ճապոնիայում էի տարիներ առաջ, Օսթու լճում, եւ այդ լիճը տեսնելով, թե ինչ ձևի Սևանի կես գեղեցկությունը չուներ, Սևանի պղտոր, եւ երբ տեսա, թե ինչ կարգի գեղեցիկ ու հիասքանչ հյուրանոցային համալիրներ կան այդ Օսթու լճի հարևանությամբ, ես հասկացա, որ Սևանը թերագնահատված է մեր երկրում, ինչի պատճառով որոշեցինք այս գեղեցիկ համալիրը Lee Lake Resort եւ Spa-ն կառուցել հենց Սևանի ափին։ Կապուտակ Սևանի գողտրիկ անկյունում կառուցվող Lee Lake Resort and Spa-ն հագեցած է լինելու բազմաթիվ ժամանցային և առողջարանային սենյակներով, որոնք կապահովեն հյուրերի ընտանեկան և ընկերական լիակատար անմոռանալի հանգիստը։ Շրջակայքում կա նաև հսկայական անտառային տարածք լի թռչուններով, որտեղ հատուկ կկառուցվեն թռչնի բներ և առողջարանային համալիրի հաճախորդները կկարողանան բնական ձևով ստանալ հնչյունաթերապիա։ Ինքը իրականում Dili Town-ի մի փոքր ձևափոխված, ավելի մեծացված տեսակն է, այսինքն Dili Town-ի հաջողված պրոյեկտի վրա մենք որոշել ենք այնտեղ ինչ չունենք, ստեղ ավելացնենք, ավելի մեծ սպա, ավելի մեծ կանաչ տարածքներ, այստեղ պետքա լինի ձայնային թերապիայի սենյակ, կարմիր լույսերի թերապիայի սենյակ, ձկների սենյակ, շատ հետաքրքիր պրոցեդուրային սենյակներ են նախատեսվում, բացի ստանդարտ սաունաներ, ջակուզիներ եւ լողավազաններ։ Այս գեղեցիկ ու եկամտաբեր նախագծի անմիջական մասնակիցը կարող եք դառնալ նաև դուք, կատարելով ներդրում։ Ձեռք բերելով հյուրանոցային սենյակ կառուցվող շենքի համալիրում կստանաք 60% պասիվ եկամուտ մաքուր շահույթից, կառավարման ծառայություն Dili Town Resort and Spa-ի փորձառու թիմի կողմից։ Կունենաք ոչ միայն սեփական անկյուն Սևանում, այլև եկամտաբեր բիզնես Հայաստանի զբոսաշրջային գլխավոր ուղղություններից մեկում։ Հյուրանոցային համարները վաճառքի են, մեր գործընկերները առնում են, մարդիկ առնում են, վերադառնում են մեզ գործընկեր եւ միասին կառուցում ենք։ Մենք կառուցում ենք, մեր գումարներով կառուցում ենք այս սպայի եւ մյուս հատվածները, իրանց տված գումարներով սենյակները, հետո սկսում ենք համատեղ աշխատացնել։ Այս գեղեցիկ ու յուրօրինակ նախագծի շինավարտն ու պաշտոնական բացումը նախատեսվում է 2027 թվականի հունիսի 1-ին՝ երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Իսկ մինչ այդ շտապեք դառնալ գործընկերը Սևանում կառուցվող ամենագեղեցիկ, նորարարական լուծումներով և տարածաշրջանում լավագույն սպա ունեցող հյուրանոցային համալիրի, քանի որ վաճառքի սենյակները խիստ սահմանափակ են։